Այսօր պաշտոնապես կբացվի խորհրդարանի գարնանային նստաշրջանը։ Հիմնական եւ առաջին հարցերից մեկը կլինի սպառողական գների իջեցման համար ստեղծված հանձնաժողովի հաստատումը, որից հետո ընթացակարգային հարցերի հանձնաժողովը կքննարկի քվոտաների սահմանումը։ Որոշման նախագիծը 3 է ներկայացվել բյուրոյի նիստին։ Հանձնաժողովը, որը կգործի 3 ամիս, կղեկավարի պատգամավոր Շոթա Բերեկաշվիլին։ Իշխող թիմում դրական սպասումներ կան, որտեղ ասում են, որ արդյունքը շուտով կարտացոլվի հասարակության մեջ։ Ի տարբերություն կառավարության, ընդդիմությունը կասկածամտորեն է տրամադրված։ Նրանցից մի մասը նշված նախաձեռնությունը համարում են ընտրողներին մոլորեցնելու միջոց։ Իսկ ընդհանուր եւ բարձրագույն կրթության մասին օրենքներում կատարվելիք փոփոխությունները Վրաստանի խորհրդարանը կքննարկի արագացված կարգով։ Այսօր կրթության, գիտության եւ երիտասարդության հարցերի հանձնաժողովը 2 նախագծերն էլ կքննարկի առաջին ընթերցմամբ։ Ըստ ընդհանուր կրթության մասին օրենքի փոփոխությունների, ներառյալ 6-րդ դասարանը դպրոցական համազգեստ կրելը պարտադիր կլինի։ Կսահմանափակվի դասերի ժամանակ բջջայինի օգտագործումը։ Կներդրվի նաեւ 1 դասակարգի սկզբունքը։ Համապատասխանաբար բոլոր առարկաները կդասավանդվեն կրթության նախարարության կողմից հաստատված 1 դասակարգով։ Այս պարտավորությունը կվերաբերի նաեւ մասնավոր դպրոցներին։ Փոփոխություններ կան նաեւ գրանցման կանոններում։ Ինչ վերաբերում է ավարտական դասարաններին, ապա 11-րդ դասարանը կենտրոնացած կլինի աշակերտներին ազգային քննություններին նախապատրաստելու վրա, իսկ 12-րդ դասարանը կստեղծվի միայն աշակերտների խնդրանքների հիման վրա։ Կրթության հանձնաժողովը հենց այսօր կքննարկի նաեւ բարձրագույն կրթության մասին օրենքի փոփոխությունները։ ԱՄՆ-ն կերկին ցանկանում է վերահսկողություն հաստատել Գրենլանդիայի նկատմամբ։ Այս մասին հայտնել է Գրենլանդիայի վարչապետը։ Նիլսենի խոսքով ԱՄՆ-ի հայացքը Գրենլանդիայի եւ նրա ժողովրդի նկատմամբ չի փոխվել, եւ նրանք ցանկանում են, որ Գրենլանդիան կառավարվի Ամերիկայից։ Գրենլանդիայի վարչապետը նաեւ նշել է, որ եթե երկրները չպահպանեն միջազգային իրավունքն ու կարգերը, ապա մեծ պետությունները կստեղծեն աշխարհը բաժանելու ռիսկ, եւ ազատությունն այլևս գոյություն չի ունենա։ Ուկրաինական պատվիրակությունը մեկնել է Աբու Դաբի։ Տեղեկատվությունը հաստատում է Վլադիմիր Զելենսկին։ Փետրվարի 4-ին եւ 5-ին կկայանա երակողմ հանդիպումների նոր փուլ Ուկրաինայի, ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Զելենսկու խոսքով երակողմ ձևաչափերից բացի Ուկրաինան բանակցություններ կվարի նաեւ նահանգների հետ։ Կա համաձայնագիր, որի վրա աշխատելու կարիք կա, գրում է Թրամփը։ Վրաստանի կրթության նախարարը աշխատանքային այցով գտնվում է Իսրայելում։ Գիվի Միքանաձեն հանդիպում է ունեցել Քնեսեթի խոսնակ Ամիր Օհանայի եւ Վրաստանի հետ բարեկամության խմբի ղեկավար Դեվիդ Բիտանայի հետ։ Երկկողմ հանդիպումների ձևաչափով կողմերը քննարկել են ակադեմիական եւ գիտական համագործակցության խորացումը, ուսանողների եւ հետազոտողների փոխանակման ծրագրերը, ինչպես նաեւ համատեղ կրթական նախագծերի իրականացման հեռանկարները։ Ուշադրություն է դարձվել նաեւ Երուսաղեմի եբրայական համալսարանում վրացոլոգիայի կենտրոնի ստեղծմանը։ Այս ուղղությամբ Իսրայելի խորհրդարանի ներկայացուցիչները լիակատար աջակցություն են հայտնել վրացական կողմին։ Ռուսթավելիի թատրոնում տեղի է ունեցել Սուխիշվիլիի նոր սերնդի մենահամերգը։ Անսամբլը հանդիսատեսին ներկայացրել է յուրօրինակ ծրագիր, համատեղելով դասականը Իլիկո Սուխիշվիլիի կրտսերի ժամանակակից տեսլականի հետ։ Հատկանշական է, որ փոքրիկ Սուխիշվիլիի համերգը մինչ այդ նույնպես անցկացվել է Լեփ Լեցուն դահլիճում։